Ադամի որդիների Կայենի պատերազմը կռիվը եղբոր հետ աշխարհի առաջի պատերազմն էր։ Սիրելի բարեկամներ, գիտեք, երբ պատերազմներին նայում ենք Աստվածաշնչով, Աստվածաշնչի լույսի տակ, գրեթե բոլոր պատերազմների հիմնական աղբյուրը հասկացվում են հետևյալ 4 կետերով։ Ոչ միայն անցյալ պատերազմների, այլ այդպես էլ լինելու նաև գալիք պատերազմների հետ։ Առաջին կետը հետևյալն է, որ կա մեղքի անկախտելի օրենք։ Այդ մեղքի օրենքը ազդում է բոլորիս վրա։ Երկրորդ, մարդու պատերազմը մարդու դեմ, հետևանք է աստուծո դեմ մարդու պատերազմի։ Այսինքն մարդիկ իրար այդ պատերազմում են, որովհետև մարդիկ պատերազմում են աստուծո դեմ, աստուծո օրենքների դեմ, դրա համար էլ է իրենց չարությունը պատերազմում մարդկանց դեմ։ Երրորդ, աստուծո դեմ ծնողների պատերազմը շարունակում են երեխաները, ապստամբելով մեկը մյուսի դեմ։ Սա ինչ է նշանակում։ Եթե ծնողները պատերազմում են աստուծո դեմ, նրանք էլ այդպես էլ դաստիարակում են իրենց երեխաներին, եւ երեխաները շարունակում են այդ պատերազմը եւ աստծո դեմ, եւ մարդկանց դեմ։ Չորրորդ, աշխարհի աստծո ողորմությունը մեղմացնում է մեղքի օրենքը եւ դրանով իսկ հնարավորություն է դարձնում մարդկային կյանքի շարունակությունը երկրի վրա, որովհետեւ եթե աստծո ողորմությունը չլինի, մենք իրար կուտենք, որովհետեւ ինչպես առաջի կետն ասեցի, մեղքի անկախտելի օրենք կա։ Ուրեմն մարդկային առաջին արյունը, որը չարությամբ թափվեց երկրի վրա, եղբայրական արուններ, եղբոր արուններ։ Սա շատ խորհրդանշական է բոլոր հանցագործությունների համար, եւ մարդկային վերջին արյունը, որ կթափվի երկրի վրա, դարձյալ եղբոր արյուն կլինի։ Գրում է Սուրբ Նիկոլայ Սերսկին իր Պատերազմը եւ Աստվածաշունչը գրքում։ Ես հիմա այդ գիրքն եմ կարդում, շատ հետաքրքիր է, որովհետեւ Արցախյան պատերազմի վրա շատ է ազդել, վստահ եմ ձեր վրա, նույնպես ուզում եմ հասկանալ, թե ինչու են լինում պատերազմներ։ Բայց գիտեք, արյունակից եղբայրները միշտ չէ, որ հոգով էլ եղբայրներ են, որ միշտ չէ, որ հոգևոր եղբայրներ են։ Կայենն ու Աբելը նույն արյունն ունեին, նույն ծնողներից են, բայց նույն հոգին չունեին, նույն ոգին չունեին, եղբայրական արյուն ունեին, բայց ոչ եղբայրական ոգի։ Աբելի հոգին լուսավորվեց Աստուծո կողմից, իսկ Կայենի ոգին խավարեց նախանձը։ Աստուծո խոսքն ասում է, Կայենը շատ տրտմեց, նրա դեմքը մռայլվեց, այսինքն նրա դեմքը մթնեց իր խավարած հոգուց, որովհետև ինքը լավ սրտով չէր մատուցում Աստծուն։ Եվ երբ նրանք դաշտում մենակ մնացին երկու եղբայր, Աստուծո խոսքն ասում է, Կայենը վեր կացավ իր եղբոր Աբելի դեմ և սպանեց նրան։ Կարդացեք Ծննդոց գրքի 4-րդ գլխում։ Ամենատես Աստված տեսավ Կայենի արածը եւ հարցրեց նրան. Կայեն, ուր է քո եղբայր Աբելը։ Մարդասպանը, ինչպես ցանկացած մարդասպան, սուտ խոսեց, ստեց, պատասխանելով. Չգիտեմ, միթե ես իմ եղբոր պահակն եմ։ Իհարկե, սիրելի բարեկամներ, մեզանից ամեն մեկը մեր եղբայրների պահակն ենք, պետք է եղբայրասիրությամբ ապրենք։ Եվ սրանով սկսեց մարդկային հանցագործությունների պատմությունը, այսինքն եղբայրասպանություն։ Եղբայրասպանություն նախանձից դրդված։ Դրա համար քրիստոնեական եկեղեցում նախանձը 7 մահացու մեղքերից մեկն է։ Ահա որ բան է նախանձը։ Տեսեք, այս նույն սատանայական նախանձը, որը գրեթե ոչնչացրել էր Ադամի ու Եվայի սերը Աստուծո հանդեպ, թուլացրել էր նաև նրանց առաջին որդու սերը եղբոր հանդեպ։ Հիշում եք կետերից մեկը, որ ծնողների մեղքի պատճառով Կայենի հանցագործությունը հետևանք էր Ադամի ու Եվայի հանցագործության։ Կայենի եղբայրասպանությունը, Կայենի հանցագործությունը նաև Ադամի ու Եվայի հանցագործության պատիժն էր։ Ադամի ու Եվայի պատիժը, գրում է Սուրբ Նիկոլայ Սերբսկին իր Պատերազմը եւ Աստվածաշունչը գրքում։ Տեսեք ինչ է ասում, ասում է, տեսնելով իրենց կրտսեր որդուն սպանված, եւ հայրը, եւ մայրը, այսինքն եւ Ադամը եւ Եվան, պետք է զգացած լինեին դրախտում Աստուծո առաջ իրենց գործած մեղքի սուր խայթոցը։ Բայց սա միայն սկիզբն էր, բնորոշ նրանց սերունդների ողջ ապագային, որ եկել եւ հասել է մեզ, եւ ելի շարունակվելու է, որովհետեւ կա մեղքի անկախտելի օրենք։ Հիմա որն է այս սկզնական հանցագործության առանձնահատկությունը, որտեվ ամեն պատերազմ, ամեն հանցագործություն իր առանձնահատկությունն ունի։ Այստեղ այն է, որ մարդու մեղքը մարդու առաջ, Աստուծո առաջ մարդու մեղքի հետևանք է։ Այլ կերպ ասած, խոսելով պատերազմի մասին, մարդու պատերազմը մարդու դեմ, Աստուծո դեմ մարդու պատերազմի հետևանք է։
Մարդը պատերազմում է մարդու դեմ, որովհետև մարդը պատերազմում է Աստուծո օրենքների դեմ, Աստծո դեմ։ Ու եթե ամենակարող արարիչը իր շնորհով չհանգցներ մեղքից բորբոքված ու վառված այդ կրակը, մարդկությունը կկործանվեր, մենք իրար կուտենք, մարդկությունը կկործանվեր հենց առաջին սերունդում։ Բայց տեսեք Աստված ոնց է ողորմություն անում։ Արարիչը ողորմությամբ արգելում է եղբայրասպան Կայենին վրեժխնդիր լինել։ Իսկ հետո մխիթարություն ուղարկեց տառապող Ադամին ու Եվային, իդեմս իրենց երրորդ որդու Սեթի։ Եվ Տերը նշան արեց Կայենին, որպեսզի ոչ ոք, ով հանդիպի նրան, չսպանի, որպեսզի վրեժխնդրություն չլինի, որպեսզի այդ կրակը նախանձի ու իրար ուտելու հանգի։ Եվ Կայենը երկար ժամանակ ապրեց երկրի վրա, սարսափով տեղից տեղ շարժվելով, ինքը խաղաղություն չգտավ, որովհետև վախի մեջ էր ապրում, ինքը միշտ մտածում էր ուրիշ ու մեկը վրեժ կլուծի իր արած սխալի համար։ Այսպիսով, երբ նայում ենք Աստծո խոսքին, սիրելի բարեկամներ, եւ հետագա բոլոր պատերազմներին, մենք տեսնում ենք, որ հիմնական աղբյուրը հասկացվում է հետևյալ 4 կերպերով, որի մասին քիչ առաջ ասեցի։ Այսինքն, առաջին, որ կա մեղքի անկախտելի օրենք, եւ դա սկսվեց, երբ որ Ադամն ու Եվան իրենց կամքը փնտրեցին, անհնազանդություն արեցին Աստծուն եւ ներողություն չխնդրեցին, այլ հպարտացան։ Երկրորդ, մարդու պատերազմը մարդու դեմ հետևանք է Աստուծո դեմ մարդու պատերազմի։ Այսինքն, մարդիկ պատերազմում են իրար դեմ, որովհետև մարդիկ պատերազմում են Աստուծո դեմ։ Սա շատ կարևոր է հասկանալ։ Եվ երրորդ, Աստուծո դեմ ծնողների պատերազմը շարունակում են երեխաները, ապստամբելով մեկը մյուսի դեմ, որովհետև իրենց ծնողները այդ ապստամբության ոգին ունեն։ Նրանք խոնարհության ոգի չեն դաստիարակում իրենց երեխաների մեջ։ Եվ ծնողների պատերազմը Աստծո դեմ շարունակում են երեխաները։ Եվ չորրորդ, Աստուծո ողորմությունը մեղմացնում է մեղքի օրենքը եւ դրանով իսկ հնարավորություն դարձնում մարդկային կյանքի շարունակությունը երկրի վրա, որովհետեւ եթե Աստված ողորմություն չանի, չհանգեցնի կրակը, եթե նա Կայինի վրա նշան չդներ, որ Կայինին ոչ մեկը ձեռք չտա, վրեժխնդրություն չլինի, Ադամին էլ բան չուղարկեր, Ադամին ու Եվային էլ նորից երրորդ որդի չուղարկեր մխիթարության համար, մարդիկ իրար կուտեին հենց այդ առաջի սերունդում։ Բայց Աստված ողորմություն է անում, որպեսզի այդ մեղքի, վրեժխնդրության, նախանձի, ագահության, հպարտության, ատելության, այդ բոլոր կեղտոտ կրքերի կրակը մի քիչ հանգի։ Եվ հիմա մեզանից է կախված, թե մենք ինչպիսի կյանք ենք ապրելու։ Ամեն մեկը ձեզանից պետք է որոշեք, թե դուք ում եք ման անելու, ապրելու, ում հետ եք ապրելու։ Դուք ապստամբելու եք Աստուծո խոսքի դեմ, դուք ապստամբելու եք Աստուծո դեմ, դուք անհնազանդություն ու եսասիրություն ու համառություն եք անելու Աստուծո դեմ, թե խոնարհվելու եք Աստուծո առաջ, սիրելու եք Աստծուն, որովհետև ինքը սիրեց մեզ, եւ ապրելու եք իր պատվիրաններով, եւ հենց այդպես էլ դաստիարակելու եք ձեր երեխաներին։ Եթե դուք ձեր երեխաներին այդպես չդաստիարակեք, իրենք էլ կշարունակեն կռվել Աստուծո դեմ, եւ իրենք էլ կշարունակեն կռվել իրար դեմ։ Սրա համար են աշխարհում լինում պատերազմներ։ Հետևեք այս էջին, ես ուրիշ պատերազմների մասին եմ պատրաստվում առաջիկայում պատմել։ Եվ եթե պատահի, դուք էլ վերցրեք եւ ընթերցեք Նիկոլայ Սերբսկու այդ գիրքը, որ կոչվում է Պատերազմը եւ Աստվածաշունչը։ Շատ հետաքրքիր գիրք է։ Ինտերնետում ռուսերենով կա, ազատ կարող եք ընթերցել, եւ նաեւ դիզայնից, ովքեր որ ռուսերեն չգիտեն, կարող են գնել անգլերենով, որը վաճառվում է նույնպես ինտերնետում։ Դե լավ եղեք, ժողովուրդ ջան, ապաշխարեք, դարձեք Աստծուն, սիրեք իրար, սիրեք Աստծուն, որ կարողանաք սիրել ձեր եղբորը։ Եթե դուք Աստծուն իսկապես չսիրեք, դուք չեք կարող ձեր եղբորը սիրել, եւ կլինեն կռիվներ բարեկամների հետ, հարազատների հետ, հարևանների հետ, քաղաքների հետ, երկրների հետ ու պատերազմներ, եւ բոլորս կկործանվեք այսպես։ Բայց լուծումը կա եւ հույս կա, դա զղջումն ու ապաշխարությունն է, որ ամեն մարդ պետք է փնտրի, հասկանա, ասի, այդ ինչ բան է այդ ապաշխարությունը, ես ուզում եմ ապաշխարության կյանք սկսել։ Դա մի գործ է, որ կատարվում է ձեր սրտի ներսում։ Լավ եղեք, Աստված օգնական ու պահապան, եւ դա եկեղեցու խորհուրդ է։ Ողջույն։